Պետք է անել հնարավորը պետություն եկեղեցի հարաբերությունները այնպես կարգավորելու համար, որպեսզի ապագայում որևէ փոքրիկ խմբակի մտքով չանցի նոր հարձակում գործել մեր կարևորագույն ազգային ինստիտուտի վրա եւ հաջողության հույս ունենալ։ Այս մասին նշված է գործարար Սամվել Կարապետյանի նոր ուղերձում։ Գործարարի խոսքով ոչ պակաս կարևոր է, որ հոգեվոր կյանքը մեր ժողովրդի առօրյա կյանքի անբաժանելի մասը դառնա։ Հայրաքելական Սուրբ եկեղեցի մեր ազգային նկարագրի անբաժանելի մասն է։ Այս բացառիկ արժեքի որ մասն ենք մենք կարողացել ցույց տալ աշխարհին։ Անկախության շուրջ 35 տարիներին գուցե այդ հնարավորությունը չի եղել, բայց շատ մոտ ապագայում մենք արդեն պետք է այնպես անենք, որ բոլորն իմանան, թե որտեղ են Հայաստանն ու Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, ասված է հայտարարության մեջ։ Խորտակի մարզային փրկարարական վարչություն սեպտեմբերի 28-ին ժամը 19:27-ի նախազանգ է ստացվել, որ Մարմարի գյուղում վերամբարձ կռունկ է շրջվել։ Խցիկում կա արգելափակված քաղաքացի, անհրաժեշտ է փրկարարների օգնությունը, տեղեկությունը հայտնել է ՆԳՆ փրկարար ծառայությունը։ Դեպքի վայրը մեկնած փրկարարները պարզել են, որ ավտոկռունկը աշխատանքներ իրականացնելիս շրջվել է։ Վարորդը արգելափակվել է խցիկում։ Շտապօգնության բժիշկները տեղում արձանագրել են վերջինիս մահը։ Սեպտեմբերի 28-ին ՆԳՆ ոստիկանությունը հազանգ է ստացվել, որ կտրած սակած վերքերով Կապան բժշկական կենտրոն են տեղափոխվել երկու անձինք, որոնցից մեկը 37-ամյա Յուրի Մարգարյանը գիտակցության չգալով մահացել է։ Պարզվել է, որ նույն օրը Սյունիքի մարզի կոմբինատներից մեկում վիճաբանություն է սկսվել մի խումբ անձանց միջև, ինչը շարունակվել է այլ վայրում։ Անձնական հարցերի շուրջ ծագած վիճաբանության ընթացքում Վարդենիսի 22-ամյա բնակիչը իր մոտ գտնվող դանակով հարվածներ է հասցրել երկու անձանց, ավելի ուշ նա խոստովանել է իր կատարածը և ձերբակալվել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը սեպտեմբերի 28-ից 30-ն աշխատանքային այցով կգտնվի Ստրասբուրգում, որտեղ կմասնակցի ԵԽԽՎ նստաշրջանի աշխատանքներին։ Նախատեսված են հանդիպումներ ԵԽԽՎ նախագահի, Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի, մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախագահի, ինչպես նաև Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարի հետ։ Սեպտեմբերի 30-ին վարչապետը ելույթ կունենա ԵԽԽՎ 4-րդ նստաշրջանում Յագումար նիստում։ Մինչ այդ Փաշինյանը գտնվում է Նյու Յորքում, որտեղ մասնակցել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 80-րդ նստաշրջանի աշխատանքներին։